Էներգետիկա, համակարգ, տրանսպորտ, շրջակա միջավայր, կլիմայի փոփոխություն, սպառողների պաշտպանություն, միգրացիա, կոռուպցիայի դեմ պայքար, դատական բարեփոխումներ, մարդու իրավունքներ եւ առևտուր։ Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի ճանապարհային քարտեզումներ արված ոլորտներն են։ Ամենավերջնական նպատակները իհարկե պարզ են բոլորի համար, այսինքն մենք ուզում ենք ունենալ այնպիսի կյանքի որակ, որոնք ունեն եվրոպական զարգացած երկրները, բաղադրիչ բարեփոխումների ճանապարհ և շատ ծավալում։ Եվրամիության հետ ճանապարհային քարտեզի երկրորդ փուլը վերաբերելու է առողջապահական հարցերին, կրթությանը և սոցիալական ապահովությանը։ Այսինքն, պետք է պատրաստ լինենք, որ բավական բարդ ոլորտների մասին ճանապարհային քարտեզի դիզայն անենք, նաև իրավական ակտերի աշխատանքները սկսենք, ասում է փոխվարչապետը։ Բայց այս բարեփոխումներին նախ և առաջ հասարակությունը պետք է պատրաստ լինի։ Շատ դեպքերում, եթե մենք ուզում ենք, որպեսզի կյանքի որակը լավանա, պետք է նաև ստանդարտները խստացնենք։ Տեխնիկական ստանդարտների խստացումը իհարկե միանշանակ չին կալվելու շատ դեպքերում, օրինակ բացարձակ ենթատեքս չկա ասացիս մեջ, բայց այն մեքենաների պարկը, որ մենք այսօր ունենք, այդ մեքենաների պարկով երթևեկության կանոնների եվրոպական ստանդարտ սահմանելը անհնարին է լինելու։ Եվրամիության հետ վիզաների ազատականացում դա նշանակում է, որ մեր կյանքի ստանդարտները պետք է շատ մոտ լինեն եվրոպական ստանդարտներին, նկատում է Մհեր Գրիգորյանը։ Հակառակ դեպքում վիզայի ազատականացման գաղափարը ինքը իր իմաստը կկորցնի, ինչի համար, որովհետև եթե լինի ասիմետրիկ կյանքի որակ, նշանակում է վիզաների ազատականացումը բերելու է միգրացիայի։ Եվրոինտեգրման թեմայից դուրս Հայաստանի էներգետիկ համակարգի խափանման մասին։ Նախնական վարկածը, որ տեխնիկական տատանում է տեղի ունեցել Հարևան Իրանում, որն ազդել է մեր էներգահամակարգի ընդհանուր տեխնիկական վիճակի վրա։ Վերջնական պատասխան կտա աշխատանքային խումբը։ Բնականաբար էներգետիկ համակարգերը երկրների անջատված չեն եւ լոկալ չեն, իրանք փոխ միացած են տարածաշրջանում առնվազն երկրների հետ, եւ երբ որ երկրներից մեկը տեղի ունեն տատանում, տեխնիկական տատանում, բնականաբար այդ տատանումը որոշակի տեխնիկական ազդեցություն ունենում նաեւ կողքի երկրի համակարգի վրա։ Գազի գնի շուրջ ռուսական կողմի հետ քննարկումները դեռ շարունակվում են։ Առաջիկայում Գազպրոմ ընկերությունից աշխատանքային խումբ է գալու Հայաստան, որպեսզի քննարկումներ լինեն։ Գազի սակագների հարցը բազմաբաղադրիչ է։ Չեք պատկերացնի, ինչքան շատ կոմպոնենտներ կա, որոնք ենթակայեն քննարկվել են։ Գազի գնի հնարավոր թանկացման մասին Մհեր Գրիգորյանը պաշտոնական որևէ ազդակ չի ստացել։ Իրանից գազ գնելու հնարավոր տարբերակը։ Գազից հրաժարվելը դա նախ եւ առաջ կամ չհրաժարվելը հարց է, որը պայմանավորված է տեխնիկական հնարավորություններից, գնից եւ դիվերսիֆիկացիայի հարցից։ Այդ երեք կոմպոնենտի համակցությամբ որոշումները պետք է կայացվեն։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հերքեց մամուլի հրապարակումները, թե ինքը կենտրոնական բանկի նախագահի թեկնածու է, իր հետ նման քննարկում չի եղել։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։